եղել եմ այդ հավատի հույսը եւ հաղթանակի ոգին։ Դեռևս պատերազմի ժամանակ մեր լեգենդար հրամանատար զորավար Մանվել Գրիգորյանը ամեն ազատագրած շենում կանգնացնում էր խաչքար։ Կանգնացնում էր խաչքար, որպեսզի այնտեղ ապրող ժողովուրդը հավատար իր հաղթանակի ուժին, որպեսզի հավատար, որ այդ հողը իր հողն է։ Այժմ մենք այստեղ բոլորս հավաքվել ենք միասնական 5-րդ բրիգադի մարտիկներով եւ նորից ցանկանում ենք մեր հնարավորությունները, մեր ուժն ու կորովը ներդնել մեր հայրենիքի կառուցման գործում, հայրենիքի կառուցման եւ ամրապնդման գործում։ Ուզում եմ կոչ անեմ բոլորիս հաղթանակի 5-րդ բրիգադ հայրենասիրական հասարակական կազմակերպության անդրանիկ համագումարը ցանկանում եմ առաջարկել, որպեսզի լինի միասնության համագումար, որպեսզի վերջ դնեն բոլոր տեսակի բևեռացումների։ Մենք այնքան ենք ջլացվել, որ ամեն մեկիս առանձին շատ հեշտ կարողացել ենք օգնել։ Այժմ կոչ եմ անում, որպեսզի համախմբվենք, որպեսզի կարողանանք ազգովի վերականգնենք այն կորուստները, որ ունեցենք այս պատերազմի ընթացքում, համախմբվենք, որ կարողանանք այս մեր առջև տարածած նոր մարտահրավերներին դիմակայել, համախմբվենք, որ կարողանանք հաղթել մեր առաջ կանգնած թշնամուն, մեր դարավոր թշնամուն։ Պատերազմը դեռ չի ավարտվել, մենք կողմ ենք խաղաղությանը, բայց ոչ մուրացկանի կարգավիճակով ապրելու։ Ես հայ եմ, ադրբեջանցի իմ թշնամուն, թուրքն էլ իմ թշնամուն, ադրբեջանցու սատարողը, ադրբեջանի սատարողը ևս իմ թշնամուն է։ Եվ վերջում ցանկանում եմ կրկնել Արցախի հերոս 5-րդ բրիգադի լեգենդար հրամանատար Մանուկ Գրիգորյանի վերջին խոսքերը։ Անունս ջնջեցին, դիմացա, բայց ազատագրած հողերը ստալու չեմ դիմանա։ Սակայն ցանկանում եմ հավաստիացնել մեր հրամանատարին, զորավար Մանուկ Գրիգորյանին, որ ինչ էլ որ անեն, ինչքան էլ ուզում ա հող լցնեն, ինչքան էլ ուզում ա կեղծ շպրտել, նրա անունը հնարավոր չի ջնջել մեր պատմության էջերից։ Եվ դրա վառ ապացույցը այսօրվա այս մեր համագումարն է, քանի որ այստեղ հավաքվածները 5-րդ բրիգադի մարտիկներն են, որոնք իրենց անունով վաստակել են այս երկրում հպարտ ապրելու իրենց իրավունքը։ Շնորհակալություն։ Երկրի համար պատկերվում է 5-րդ բրիգադի մարտիկ պայուսասորի գնդապետ Ֆելիքս Մոզանը։ Ողջունում եմ լավ եղբայրներ և քույրեր, իմ հրաշալի մարտական ընկերներ, իմ ախպերներ, շատ գովելի է հանգամանքը, որ վերակազմավորում է բրիգադը։ Ցավոք, երկրապահի կանոնադրության մեջ կա մի կետ, որտեղ գործում է 5-րդ բրիգադ ստորաբաժանում անվանում։ Այսօր այդ անվանումն է միայն մնացել, և եթե այդ համագումարի նախաձեռնող խումբը մի անգամ գոնե փորձեր մի տեսակետ հայտնել, ապա այս տեսակետս կհայտնեի, որ 5-րդ բրիգադ ստորաբաժանում հասարակական կազմակերպություն այսօր էլ կա, օրենքով այդպիսի կազմակերպություն կա։ Ինչևէ, տեղ չեղանք, մենք տեղ չեղանք, որ այդ բրիգադի, այդ 5-րդ բրիգադ ստորաբաժանումը այսօր չի գործում։ Ինչևէ, իմ լավ ընկերներ, իմ լավ բարեկամներ, հարգելի հյուրեր,
բրիգադի արածի վերաբերյալ բազմաթիվ գնահատականներ են տրվել, բազմաթիվ խոսքեր են ասել, եւ դա չի կարելի ուրանալ, հնարավոր չի ջնջել մեր պատմության էջերից։ Ցավոք ունենք այն, ինչ ունենք։ Ցավոք մեր սերունդը, այս հրաշալի ես արդեն կարիքի հասած սերունդը, չկարողացավ խաղաղություն թողնել իր զավակներին, մենք չկարողացանք օգտվել մեր հաղթանակի արդյունքներից։ Ես միշտ ասել եմ, մենք մեղավորենք մեր երիտասարդ սերնդի առջև, որովհետև հաղթանակ ենք ձեռք բերել, բայց խաղաղություն չենք տալի մեր սերունդներին, մեր զավակներին, մեր թոռներին։ Տղաս նույն խոսքերով հակադարձեց ինձ, չնայած ես երբեք չէի կարող ընդդիմանալ նրա ռազմաճակատ գնալու ցանկությանը և որոշմանը, ասեց. Հայրիկ, ես չեմ ուզում պատերազմը թողնել ինձ զավակներին, ցավոք ունեցանք այն, ինչ ունեին։ Իսկ որ պարտությունը կանխատեսել էր, իմ լավ հարգարժան բարեկամներ, երևի թե մի քիչ ավելի սաբտատող, ոչ մաքսիմալիստ, ոչ ծավալապաշտ մարդիկ դա զգում էին և հասկանում էին, ցավոք մենք կորցրեցինք մեր հաղթանակը։ Ինչ է գիծը։ Կվերլուծեն, վերլուծում են ամեն օր քաղաքագետներ, պատմաբաններ, փիլիսոփաներ, զինվորականներ, ինչ ունենք, այն ունենք և պետք է փորձենք նորից։ Այն ինչ որ կրկնվեց 100 տարի առաջ, ուղիղ 100 տարի առաջ կրկնվեց այսօր։ Բայց պետք է շտկել մեր կորացած մեջքը, պետք է զսպել մեր արտասուքները, պետք է սթափ գնահատել իրավիճակը և փորձել ոտքի կանգնել, ազգային ոգին կրկին բարձրացնել այն մակարդակի վրա, որ եղել է, իսկ դրա համար պետք է աշխատել։ Իմ հարգարժան բարեկամներ, ես կանոնադրությանը ծանոթ չեմ, ես չեմ պատկերացնում անգամ կազմակերպությունը, քաղաքական պայքարի մեջ եմ մտնում, քաղաքական խնդիրները հետապնդում, թե ինչ, ես այդ սկզբից ասեմ, ես քաղաքական պայքարի կամ քաղաքական քաղաքականության մեջ չեմ ուզում մտնել որպես 5-րդ բրիգադի ազատամարտիկ, և եթե ծանոթանամ կանոնադրության մեջ լինեն այդպիսի երանգներ, էլելեջներ, ես ուղղակի դուրս կգամ կազմակերպությունից, բայց 5-րդ բրիգադից դուրս չեմ գա։ Նա իմ արյան մեջ է, նա իմ սրտի մեջ է, նա իմ կյանքն է, նա իմ ընկերների, իմ հարազատների կյանքն է, նա մեր զոհված տղաների կյանքն է, բրիգադը մնում է մեր համար սրբություն, բրիգադի արած գործը մնում է սրբություն։ Ես ուղղակի համենայն դեպս հայտարարեցի, եթե քաղաքական ինչ-որ ծրագրեր կան բրիգադի մեջ, ես այդ քաղաքական ծրագրերին չեմ մասնակցել։ Ամեն դեպքում, գոնե այս առիթը, որ բավականին ժամանակահատված մենք չենք տեսել իրար, այսօր հավաքվեցինք, տեսանք, մեր կարոտներն առանք, հենց միայն դրա համար շնորհակալություն կազմակերպիչներին, որ ուրիշ բան չասեն, չավելացնեն, և հույս ունեմ, որ բրիգադը, բրիգադի այս կազմը նոր գործով կվերանայի նախկինում թույլ տված բաց թողումները, երբ որ այս մեկը ընդունելի է, այս մեկի անունը ջնջենք գրքից, այս մեկը գրենք գրքում, իսկ այս մեկը ընդունելի չէ, չնայած նա հերոս է, բայց ջնջենք նրան գրքից, կտրենք կադրը կինոյից, ես գտնում եմ դա ճիշտ չէ։ Եվ առաջիկայում ես հույս ունեմ, որ ամեն մեկը ըստ արժանավորին կգնահատվի, առավել ևս կոնկրետ բրիգադի անդամների համար, բրիգադի վերջնական 94 թվականից անցել է 27 տարի, և պետք է մոռանանք շատ-շատ այսպես փոքր կսմիտներ, վիրավորանքներ, կամ չգիտեմ, քննարկենք 27-28 տարի առաջ տեղի ունեցած այս կամ այն անգամանք։ Այսօր մենք նոր խնդիրներ ունենք, նոր մարտահրավերներ ունենք,
Եվ հուսով եմ, որ բրիգադի անդամները, բրիգադի նորընտիր, վարչակազմը, նախագահությունը, կանեն քայլեր բոլորիս միավորելու մեկ միասնական խնդրի. Մեր հայրենիքի առաջ ծառացած խնդիրները արժանապատվորեն աշխատել մշակի նման, տանել բոլոր ծանրությունները և ձեռքբերել որոշակի հաջողություններ, իսկ որ մենք և փորձ և հմտություններ և գիտելիքներ ունենք հաղորդելու մեր հաջող սերունդներին, դա միանշանակ ես համոզված եմ։ Հաջողություն են մաղթում, բոլորի առողջություն են մաղթում, բոլորի հաղթանակներ եմ կամենում, բոլորի կամենում եմ շտկել իրենց, ասպես ասած, մեջքը, լծվել նոր գործի, ի բարօրություն մեր հայրենիքի, ի բարօրություն մեր ժողովրդի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան։ Ասեմ, որ հարգելի մասնակիցներ, համագումարի մասնակիցներ, կազմակերպության կանոնադրությունը հաստատված է և ցանկացած ով կամենա կարող է կանոնադրությանը ծանոթանալ, իսկ կազմակերպությունը կոչվում է հաղթանակի 5-րդ բրիգադ հայրենասիրական հասարակական կազմակերպություն, որտեղ քաղաքական թեմայով ոչինչ չկա։ Անցեք առաջ, խոսքը տրվում է Արման Վարդանյանին, միություն շարժման ղեկավար։ Սիրելի հայրենակիցներ, ազատամարտիկներ և գործընկերներ, ողջունում եմ հաղթանակի 5-րդ բրիգադ հասարակական, հայրենասիրական կազմակերպության բոլոր անդամների, պատերազմի բողով անցած հարգարժան հարգանքի արժանի ուղի ունեցող Նազիկ Ամիրյանին, ով նախաձեռնել է այս հանրային միավորման ստեղծումը։ Ինչպես 3 տասնամյակ առաջ հայրենիքի առջև ծառացած վճռորոշ պահին լեգենդար հրամանատար գեներալ Մանվել Գրիգորյանի գլխավորությամբ կազմավորվեց 5-րդ բրիգադը և նրա մեջ միավորվեցին մեր հայրենասեր ընկերները։ Եվ այսօր նույնպես հայրենիքի առջև ծառացած վտանգի պահին կրկի համախմբվում են հրամանատարի զինակից ընկերները։ Պատերազմի ավարտից անցել է գրեթե կես տարի։ Բազում մարտահրավերների առջև է կանգնած մեր հայրենիքը։ Ես կարծում եմ, որ վերջին իրադարձությունները էապես մեծացել են բոլորիս պատասխանատվությունը։ Հայրենիքը մեր նվիրումի, միասնականության և համախմբման կարիք ունի թե Հայաստանում, թե Արցախում և թե Սփյուռքում։ Պետք է կրկին մեր մեջ ուժ գտնենք, ինքնակազմակերպվենք, որպեսզի կարողանանք վեր գտնել մեր ոտնահարված արժանապատվությունը և խարխլված հավատը։ Մենք բոլորս պետք է իրականացնենք այն առաքելությունը, որը մեզ բաժին է հասել, և մեր ազգի համար այս բախտորոշ պահին մեծուկ լինենք մեր հայրենիքին և մեր ժողովրդին։ Սիրելի հայրենակիցներ, բոլորս պետք է գիտակցենք, մեր կռիվը դեռ չի ավարտվել։ Մենք դեռ անելիք ունենք, և ես վստահ եմ, մեր հաղթանակները դեռ առջևում են։ Չկա այլ ճանապարհ։ Այսօր մեր թե պարտության, թե արժանապատվությունը գտնելու սահման անցնում է եռաբլուրով։ Այսպիսի շրջափուլեր էլի եղել մեր պատմության մեջ։ Հերթական փորձության միջոցով է անցնում հայազգը, բայց հուսով եմ և համոզված եմ, որ այս փորձությունից դուրս կգան իմաստավորված և էլ ավելի ուժեղացած։ Ինչպես ապացուցեց վերջին պատերազմը, մեր օրերին մեծանում է հզոր, հայրենասեր, հայկյան ոգի ունեցող սերում, որ ամեն պահի կարող են ուղղում։ Կարիգին նշտեղը ապագա հաղթանակների
Կարևորագույն գրավականը համարում էր հենց հայրենասիրական ոգով դաստիարակված երիտասարդությանը, նշելով. Կա հայ երիտասարդություն, կա մեծ հայրենիք. Կարևոր է, որ բոլորը գիտակցեն այն հաղթանակների գինը, որոնք եղել են մեր հայրենիքների. Գեներալ Մանուել Գրիգորյանի, Լեոնիդ Ազգալդյանի, Մոնտե Մելքոնյանի, Դուշման Վարդանի, Բեկորի և հայ ազգի բոլոր նվիրյալ զավակների շնորհիվ, որոնք հանուն հայրենիքի տվեցին այն ամենը, ինչ կարող էին, և մենք պարտավոր ենք շարունակել նրանց գործը և հասնել հաղթական ավարտին։ Եվ ուրեմն, ի գործ հանուն մեր ընկերների, անմահիշատակի, հանուն մեր պետության և ժողովրդի։ Շնորհակալություն։ Ոսկե տրվում է 5-րդ բրիգադի մարտիկ, Պայուսազորի գնդապետ Միրան Մովսեսյանին։ Սիրելի ընկերներ, իմ հարգելի ազատամարտիկներ, իմ եղբայրներ, այսօր 5-րդ բրիգադի, հաղթանակի 5-րդ բրիգադի առաջին համագումարն է, որի համար ես ձեզ բոլորին շնորհավորում եմ։ Սա մի զարթոնք է, որ մենք իրավունք չունենք դիտորդի դերում լինելու, կողքից անտարբեր մոտեցում ցուցադրելու, թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Մենք ոչինչից ոչ վախեցել ենք, ոչ էլ մտածում ենք այդ մասին, բայց մենք պարտավոր ենք շտկելու ոչ թե անտանցան քարտուղարներ հայտարարում, թե ով է ձեր թշնամին, այլ շտկելու ես ներքին ես, հարդավանքներ է և ամեն ինչ, որտեղ այսօր տեսնում եք 6 ամիս առաջը պատերազմ ավարտվել 44-օրյա, բայց մարդիկ իրենց մեջ մեղավորներ են մանգալիս, դու ես մեղավոր են մեկնա, մեղավոր նախկիններն են մեղավոր, դեր չծնված երեխաներն են մեղավոր, մեղավորը նրանք են, ովքեր չկարողացան կազմակերպել պատերազմը այնպես, որ տանեն հաղթանակը, չկարծեք, չնայած 5-րդ բրիգադի տղաները և ազատամարտիկները ընդհանրապես գիտեն այն ծանրությունը, ինչ որ 94 թվականին եղել է, այդ ժամանակ էլ էր թշնամին ավելի հզոր, քան մենք, բայց գիտեք ինչ, ամենը ուրախալին այն է, որ մենք Իլհամ Ալիևի հորը ծնկի բերեցի մեր մարտական գործողություններով և մայիսի 12-ին 94 թվականին Բիշկեքում կնքեց զինադադարի պայմանագիրը, իսկ այսօր նրա հայրը, ինչ ասեմ ձեզ, ձեռը ապրում ես մեր պետական պաշտոնյաններին, մեր ժողովրդին, ուրակ եք ստեղծում ինչ-որ, մոռացել եք նրան, բայց մենք քրիստոնյա ենք, մենք այլ ձևի իրավունք չունենք շարժվելու։ Այսօրվա համագումարը դա մի զարթոնք է, որ կներեն ինձ իմ ընկերները, մենք չենք կարող չզբաղվել քաղաքականությամբ, քանի որ քաղաքականությունը մեզնով զբաղվում այսօր, բայց մեր հասարակական կազմակերպությունը, այո, հայրենասիրական, ռազմը հայրենասիրական ոգին պետք է բարձրացնի, ոչ քաղաքական ոլորտը, որտեղ դա քաղաքական կուսակցություն։ Իսկ ապագա ընտրությունների ես ուղղակի բոլորի կոչ եմ անում, կմասնակցենք, կորոշենք և միջոցներ կձեռնարկենք, որ տանուն չտանք մեր պետությունը, հերիքու բոլ եղան, որ մենք զիջենք։ Այսօր քրեական գործեր են հարուցված, հազարավոր քրեական գործեր, թե դավականության, թե գիտենիչ, տեսակ որակավորվում է տալիս, բայց երբ որ դատական նիստին մենք նայում ենք, տեսնում ենք մեղադրողը ինչ է առաջադրում, կամ ինչ է ներկայացնում, տեսնում ենք ոչ սկսում, ուղղակի նրանց պետք է պատվեր կատարելու և պատվեր են կատարող, մեր հերոսների նկատմամբ, ինչպես կատարվեց մեր հերոս Մանուել Գրիգորյանի նկատմամբ, էլ չեմ ասում նրա զինակից ընկերների նկատմամբ, չկա ոչ մի ժամկետ օրենքով նախատեսված այստեղ կամ հաստատվաներ տեսնել, ռեզինի պես տարիներ շարունակ քրեական գործերը շարունակում են, բայց տեղի չի շարվում, որտեղ չկա առողջինչ է քրեական գործը։ Մենք պարտավոր ենք բոլորս մանավանդ 5-րդ բրիգադի մեր ծառայողները, ազատամարտիկները և հաղթանակած ազատամարտիկները, այսօրվա 44 օրյա ինչ կատարվավ մեր
երիտասարդների, մեր զինվորների,